Նա պարզապես ուզում էր մոռանալ դժվար օրը, բայց ճակատագիրը այլ պլաններ ուներ, երբ նա մտավ այդ վերելակը։ Հենց այդ պահին նա հայտնվեց, հսկայական, վտանգավոր, անհասանելի։ Նրանց միջ լռությունը խիտ էր, մինչ մթությունը նրանց նույն տարածքում փակեց։ Այնտեղ, վախի գրկում, նրա աչքերը սկսեցին տեսնել այն, ինչ ուրիշ ոչ ոք նրա մեջ չէր տեսել։ Եթե այս պատմությունը ձեզ դուր է եկել, բաժանորդագրվեք մեր ալիքին, կիսվեք սիրելիների հետ, մի մոռացեք մեզ ասել, թե որտեղից եք դիտում։ Երանը շնչում էր հինգշաբթի օրվա մոխրագույն երեկոն, ծանր ամպերը անձր էին կանխատեսում, բայց Մարինեն չէր հոգում։ Նա պարզապես ուզում էր տուն հասնել, հանել կիպ կոշիկները, մոռանալ, որ օրը անվերջ վազվզոց էր եղել, 24 տարեկան էր, ֆինանսական վերլուծաբան երկրի խոշորագույն ներդրումային ընկերություններից մեկում, նա այն մարդկանցից էր, ովքեր աննկատ էին մնում։ Ոչ թե գեղեցկության պակասի պատճառով, այլ ընտրությամբ, շագանակագույն մազերը հավաքած էին պարզ հանգույցով, հագուստը զուսպ էր, դիմահարդարումը նվազագույն, Մարինեն իր կյանքը կառուցել էր մեկ հստակության շուրջ, աշխատանքն առաջին տեղում է։ Հարաբերությունները միայն բարդություններ են առաջացնում։ Մաշտոցի պողոտայի տպավորիչ արտրային շենքի նախասրահում վերելակի սպասելիս նա մտովի վերանայում էր անավարտ գործերի ցուցակը, զեկույցը պետք է պատրաստ լիներ մինչ ուրբաթ։ Եվրոպայից հաճախորդների հետ հանդիպումը նշանակված էր։ Երկուշաբթի առավոտյան, նա պետք է վերանայեր թվերը, ստուգեր կանխատեսումները, ապահովեր, որ ամեն ինչ անթերի լինի։ Մարինեն այդպիսին էր, մանրակրկիտ, նվիրված, անտեսանելի ուրիշների աչքերին, բայց անփոխարինելի կուլիսներում վերելակի դռները բացվեցին։ Նա մտավ, առանց կողքերին նայելու, սեղմեց 12-րդ հարկի կոճակը, հենվեց հայելապատ պատին, հոգնած հառաչելով, այդ պահին մտավ նա, Ռուբեն Սարգսյանը, այդ շենքի ամենահզոր մարդը, միգուցե ամբողջ քաղաքի, Սարգսյան ներդրումներ ի գործադիր տնօրենը, 36 տարեկան, միլիարդներ բանկում մի համբավ, որը տատանվում էր հիացմունքի վախի մեջ, բարձրահասակ, լայն ուսերով, անթերի կոստյումով, որը հավանաբար ավելի թանկ արժեր, քան Մարինեի տարեկան աշխատավարձը։ Նա մտավ այնպիսի ներկայությամբ, որը զբաղեցնում էր ամբողջ տարածքը, հետից մի օգնական էր, որ արագ խոսում էր պարտավորությունների պայմանագրերի մասին։ Մարինեն էլ ավելի սեղմվեց անկյունում, Ռուբենին ճանաչում էր միայն տեսնելով, նա այն ղեկավարներից էր, ովքեր բնակվում էին վերին հարկերում, հեռու սովորական վերլուծաբանների աշխարհից, նա նրան երբեմն տեսնում էր միջանցքներում, միշտ շրջապատված կարևոր մարդկանցով, միշտ այդ լուրջ անթափանց արտահայտությամբ, երբեք մի բառ չէին փոխանակել, նա ընդամենս մեկ մրջուն էր կորպորատիվ մեխանիզմում։ Օգնականն իջավ 8-րդ հարկում, շտապ հրաժեշտ տալով, դռները նորից փակվեցին, վերելակում լռություն տիրեց, Մարինեն իր աչքերը հառել էր հարկերը ցույց տվող թվային էկրանին, 9-րդ, 10-րդ, այդ պահին վերելակը ուժեղ ցնցվեց, կանգ առավ։ Լույսերը թարթեցին, էկրանն անջատվեց։ Լիակատար խավար մի քանի հավերժական վայրկյան, հետո միայն վթարային լույսը, թույլ ու դեղնավուն, լուսավորեց փոքրիկ տարածքը։ Մարինեն զգաց, թե ինչպես է սիրտը արագանում, նա ատում էր փակ տարածքները, մանկուց ուներ կրծքի սեղմվածության զգացում։ Երբ փակվում էր փոքր տեղում, նա խորը շունչ քաշեց, փորձելով հանգստանալ։ Ռուբենը, վերելակի մյուս կողմում, արդեն իր բջջային հեռախոսն ուներ ձեռքին, առանց ազդանշանի, նա սեղմեց վթարային կոճակը, մետաղական հեռավոր ձայնը պատասխանեց, որ խնդիրն արդեն հայտնաբերվել է։ Սպասարկումը ճանապարհին է, 15-ից 20 րոպե, առավելագույնը։ Ռուբենը հեռախոսը դրեց, առաջին անգամ նայեց Մարինեին, նա գունատ էր, ձեռքերը թեթակի դողում էին, երբ պայուսակը կրծքին էր պահում, աչքերը լայն բացված էին, շնչառությունը արագացած։ Նա անմիջապես նկատեց կլաուստրոֆոբիա, կամ դրան մոտ մի բան, լավ եք, հարցրեց նա զարմանալիորեն քնքուշ ձայնով, Մարինեն գլխով արեց, բայց ակնհայտ էր, որ լավ չէր, նա փորձեց ժպտալ, բայց ավելի շատ ծամածրություն ստացվեց, այո, շնորհակալություն։ Պարզապես շատ չեմ սիրում փակ տարածքներ։ Ռուբենը դանդաղ մոտեցավ, կարծես վախեցած կենդանու հետ գործ ունենար, խորը շունչ քաշեք, շուտ կանցնի, անձնակազմն արագ է, նա ցածր էր խոսում, հստակ փորձելով հանգստացնել նրան։ Մարինեն փակեց աչքերը, փորձեց հետել խորհրդին։ Շունչ քաշել, արտաշնչել, շունչ քաշել, արտաշնչել, բայց խուճապը այնտեղ էր, թաքուն, պատրաստ պայթելու։ Այդ պահին նա սկսեց խոսել, չգիտեր ինչու, միգուցե նյարդայնությունն էր, միգուցե ճնշող լռությունը լրացնելու անհրաժեշտությունը, միգուցե այն պատճառով, որ այդ պահին Ռուբեն Սարգսյանը վախեցած գործադիր տնօրենը չէր, այլ պարզապես մեկ այլ մարդ, ով նույն տեղում էր փակված, ինչ նա։ Ես երբեք չպետք է գայի այստեղ աշխատելու, մրմնջաց Մարինեն, ավելի շատ իրեն, քան նրան, հայրս ասաց, որ պետք է մնայի իր ընկերությունում, փոքր հաշվապահական գրասենյակ Նոր Նորքում, ոչինչ շքեղ չէր, բայց ապահով էր, բայց ես ավելին էի ուզում էի ապացուցել, որ ունակ եմ, եւ տեսեք, թե ուր հասցրեց ինձ դա, փակված վերելակում անծանոթի հետ, խուճապի նոպա ունենալով։ Ռուբենը ոչինչ չասաց, պարզապես
Լսեց, եւ Մարինեն, կորած իր ներքին մրրիկում, շարունակեց. «Գիտեք, ինչն է զվարճալի, ես 24 տարեկան եմ, երբեք իրական հարաբերություններ չեմ ունեցել, երբեք ինձ դա թույլ չեմ տվել, մարդիկ տարօրինակ են համարում, կարծում են, որ ինձ հետ ինչ-որ բան այն չէ, բայց ես պարզապես երբեք չեմ ուզեցել ժամանակ կորցնել անիմաստ բաների վրա, իմ տարիքի բոլոր ծանոթներս արդեն 1000 մարդու հետ են եղել, արդեն սիրահարվել են, արդեն խելագարություններ են արել, ես ոչ։ Ես կենտրոնացել եմ կարորի վրա, աշխատանքի վրա, կարիերայի վրա, եւ գիտեք ինչ, ես չեմ զղջում, որովհետեւ հարաբերությունները միայն բարդություններ են առաջացնում, միայն տառապանք են բերում, նա անհումոր ծիծաղեց, աչքերը դեռ փակ, իմ լավագույն ընկերուհին ասում է, որ ես վախենում եմ ապրել, որ թաքնվում եմ գրքերի աղյուսակների հետում, բայց դա վախ չէ, դա ընտրություն է, ես ընտրել եմ լինել այսպիսին, ընտրել եմ չտրվել մեկին, ով կարող է ինձ վնասել, ընտրել եմ պահպանել ինձ, եւ եթե դա նշանակում է, որ մենակ կմեռնեմ, շրջապատված կատուներով, ֆինանսական զեկույցներով, թող այդպես լինի, հետաց լռությունը ծանր էր, Մարինեն դանդաղ բացեց աչքերը, հասկացավ, թե ինչ էր արել, նա իր ամենաներքին մտքերը թափել էր լիովին անծանոթի վրա, ոչ, ավելի վատ, ընկերության գործադիր տնօրենի վրա, այն մարդու վրա, ով կարող էր կործանել իր կարիերան մատների մեկ շարժումով, արյունը բարձրացավ նրա դեմքին, Մարինեն կարմրեց մազերի արմատներից մինչ պարանոցը, ես ներողություն, չգիտեմ, ինչու այդ ամենն ասացի, հավանաբար նյարդայնությունն է, խնդրում եմ, մոռացեք, ինչ ասացի, Ռուբենը նրան էր դիտում մի արտահայտությամբ, որը նա չկարողացավ վերծանել, դա դատապարտում չէր, դա խղճահարություն չէր, դա այլ բան էր, հետաքրքրություն, միգուցե, կամ հետաքրքրասիրություն, նա բացեց բերանը պատասխանելու, բայց վերելակի լույսերը վերադարձան, էկրանը միացավ։ Շարժումը վերսկսվեց, դռները բացվեցին 12-րդ հարկում, Մարինեն դուրս եկավ, կարծես հրթեհից էր փախչում, ետ չնայեց, ուղիղ գնաց իր սեղանին, վերցրեց պայուսակը, անջատեց համակարգիչը, շտապ դուրս եկավ, այլս չէր կարող մնալ այնտեղ։ Ոչ այդ հսկայական նվաստացումից հետո։ Նա համոզված էր, որ կազատվի աշխատանքից։ Համոզված էր, որ Ռուբեն Սարգսյանը ամբողջ կյանքը կծիծաղի այդ տեսարանի վրա, խղճուկ վերլուծաբանը, ով իր էկզիստենցիալ հիասթափությունները խոստովանեց վերելակում, այդ գիշեր Մարինեն հազիվ քնեց, ժամեր շարունակ պտտվում էր անկողնում, վերանայելով իր ասած յուրաքանչյուր բառը, ինչպես կարող էր այդքան հիմար լինել, այդքան թույլ, այդքան խոցելի հենց նրա առջ, ուրբաթ օրը նա աշխատանքի եկավ 40 րոպե ուշացումով, ինչը նրա համար շատ հազվադեպ էր։ Ուներ խորը կապտուկներ աչքերի տակ ստամոքսում անհարմարության զգացում։ Փորձում էր կենտրոնանալ զեկույցների վրա, բայց անհնար էր, ամեն անգամ, երբ ինչ-որ մեկը անցնում էր նրա սեղանի մոտով, Մարինեն սեղմվում էր, սպասելով, որ իրեն կկանչեն կադրերի բաժին, բայց ոչինչ չեղավ, առավոտն անցավ, ցերեկը նույնպես։ Ռուբեն Սարգսյանը նույնիսկ չհայտնվեց նրա հարկում, Մարինեն սկսեց հանգստանալ, միգուցե նա իսկապես մոռացել էր, միգուցե նա նույնիսկ ուշադրություն չէր դարձրել իր ասածին, նրա նման տղամարդիկ հավանաբար անընդհատ լսում էին աշխատակիցների դժգոհությունները։ Նա առանձնահատուկ չէր, պարզապես։ Ցմեկն էր, երկուշաբթի օրը Մարինեն արդեն գրեթե մոռացել էր միջադեպը, գրեթե, նա սուրճի սենյակում էր, սուրճ պատրաստելով, երբ վերին հարկի գործադիր օգնականը հայտնվեց, միջին տարիքի մի կին, էլեգանտ, ձեռքին գրատախտակ չեզոք արտահայտություն։ Մարինե Հարությունյան, ձեզ կանչում են ժողովի 25-րդ հարկում, հիմա, Մարինեի արյունը սառեց, 25-րդ հարկ, նախագահության հարկը, Ռուբեն Սարգսյանի հարկը, նրան աշխատանքից կազատեին, համոզված էր։ Դողացող ձեռքերով վերցրեց պայուսակը, հետեց օգնականին մինչ վերելակը, նույն վերելակը, իրոնիան աննկատ չմնաց, վերելքի ընթացքում Մարինեն փորձեց պաշտպանական ելույթ պատրաստել, փորձեց մտածել ինչ-որ բան, որ կարող էր ասել իր աշխատանքը փրկելու համար, բայց միտքը դատարկ էր, դռները բացվեցին ուղիղ շքեղ ընդունարան։ Մարմարե հատակ, պատերին թանկ նկարներ, Երանի համայնապատկերային տեսարան, որը շունչ էր կտրում, օգնականը ցույց տվեց մուգ փայտից կրկնակի դուռը, մտեք, նա սպասում է, Մարինեն ամաչկոտ թակեց, խորը ձայնը պատասխանեց, մտեք, նա պտտեց բռնակը, մտավ այն։ Ամենատպավորիչ գրասենյակը, որ երբ է տեսել էր իր կյանքում, լայն, մինիմալիստական, էլեգանտ, եւ կենտրոնում, հսկայական սեղանի հետում կանգնած էր Ռուբեն Սարգսյանը, նա կանգնած էր, նայելով պատուհանից, շրջվեց, երբ նա մտավ, նստեք, խնդրում եմ։ Մարինեն հնազանդվեց, նստելով սեղանի դիմացի փափուկ կաշվե աթոռներից մեկին, ոտքերը դողում էին, Ռուբենը նույնպես նորից նստեց, մատները միահյուսված սեղանին, աչքերը հառած նրան, նա բարկացած չէր թվում, բայց նա բարյացակամ չէր թվում, պարզապես։ Դիտող, գիտեմ, որ հավանաբար մտածում եք, թե ինչու եմ ձեզ կանչել այստեղ, սկսեց նա, եւ գիտեմ նա, որ հավանաբար մտածում եք, որ ձեզ կազատեն աշխատանքից, Մարինեն կուլ տվեց, չժխտեց, Ռուբենը թեթակի ժպտաց, մի ժպիտ, որը չհասավ աչքերին։
Մի անհանգստացեք, ձեզ չեն ազատի աշխատանքից, ընդհակառակը, ես ուզում եմ հրավեր անել, Մարինեն թարթեց աչքերը շփոթված, հրավեր։ Ընթրիք, այսօր երեկոյան, դուք ես ոչինչ աշխատանքի հետ կապված, պարզապես ընթրիք, նա հավանաբար սխալ էր լսել, հավանաբար շփոթել էր բառերը, ընթրիք, նրա հետ, սա ամենին էլ իմաստ չուներ, պարոն Սարգսյան, ես չեմ հասկանում, ինչու։ Ռուբենը հենվեց աթոռին, աչքերը դեռ հառած նրան, որովհետև այն, ինչ ասացիք վերելակում, ինձ հետաքրքրեց, որովհետև դուք տարբերվում եք բոլոր մարդկանցից, ովքեր հանդիպում են իմ ճանապարհին, որովհետև ես ուզում եմ ձեզ ավելի լավ ճանաչել, առանց դիմակների, առանց հիերարխիաների։ Պարզապես երկու մարդ, որոնք խոսում են, Մարինեն զգաց, թե ինչպես է գլուխը պտտվում, սա անհեթեթ էր, անհնար, նա կատակում էր, փորձում էր նրան, բայց կար ինչ-որ բան նրա ձայնի մեջ, նրա նայելուձի մեջ, որն իսկական էր թվում, ես չգիտեմ, թե արդյոք դա լավ գաղափար է, պարոն, մենք Ռուբեն, ինձ Ռուբեն կանչեք, եւ գիտեմ, որ տարօրինակ է թվում, գիտեմ, որ հավանաբար մտածում եք, որ սա անտեղի է, բայց ես երկրորդ մտադրություններ չունեմ, պարզապես ուզում եմ ձեր ընկերակցությունը, պարզապես ուզում եմ խոսել մեկի հետ, ով իրականը։ Մեկի հետ, ով չի փորձում ինձ տպավորել կամ ինձնից ինչ-որ բան ստանալ, Մարինեն կծեց իստորին շրթունքը, ամեն ինչ նրա մեջ բղավում էր մերժելու համար, դուրս գալ այնտեղից վազելով մոռանալ, որ դա տեղի էր ունեցել, բայց կար նրա մեկ այլ մասը, փոքրիկ հետաքրքրասեր, որը ցանկանում էր ընդունել, որը ցանկանում էր հասկանալ, թե ինչ էր կատարվում, որը ցանկանում էր ճանաչել մարդուն անողոք գործադիր տնօրենի հետում, լավ, ասաց նա, զարմացած իր քաջությունից, ես ընդունում եմ, նրա ժպիտը այս անգամ հասավ աչքերին, հիանալի։ Ձեզ կվերցնեմ 8-ին, տվեք ձեր հասցեն, Մարինեն թելադրեց իր բնակարանի հասցեն, համեստ մի տեղ Էրեբունիում, դուրս եկավ այդ գրասենյակից ավելի շփոթված, քան երբևէ, ինչ էր նոր կատարվել, ինչու։ Ռուբեն Սարգսյանը, Երանի ամենահարուստ հզոր մարդկանցից մեկը, հետաքրքրված էր նրանով, սա իրական չէր կարող լինել, բայց կար, այդ գիշեր Մարինեն 7 անգամ հագուստը փոխեց, ամեն ինչ սխալ էր թվում, շատ պաշտոնական, շատ անկաշկանդ, շատ աչքի ընկնող, շատ ձանձրալի, ի վերջո ընտրեց պարզ էլեգանտ մուգ կապույտ զգեստը, միակը, որ ուներ, որը համապատասխան էր միլիարդատերի հետ դուրս գալուն, մազերը հավաքեց ցածր պոչով, նյութ շրթներ քսեց, փորձեց հանգստացնել իր մեջ խելագարված մորեխների պես ցատկող նյարդերը։ 8-ին հենց կետ, զանգը հնչեց, Մարինեն իջավ շենքի աստիճաններով, առանց վերելակի, տեսավ Ռուբենին, հենված շքեղս մեքենային, ձեռքերը գրպաններում, հագին կոստյումի տաբատ բաց կապույտ վերնաշապիկ, առանց փողկապի, նա թվում էր այլ, ավելի հանգիստ, ավելի մարդկային, ժպտաց, երբ տեսավ նրան, շատ գեղեցիկ եք, Մարինեն կարմրեց, շնորհակալություն, դուք էլ եք լավ, նա ծիծաղեց, բացեց ուղորի դուռը նրա համար, ռեստորան գնալու ճանապարհին նրանք խոսեցին մանրուքների մասին, Երանի խցանումների, եղանակի։ Ոչինչ շատ խորը։ Մարինեն լարված էր, ձեռքերը սեղմած պայուսակի վրա, գրկում, Ռուբենը կարծես նկատում էր, բայց ոչինչ չէր պարտադրում, պարզապես զրույցը թեթ էր պահում, ռեստորանը կենտրոնի էլեգանտ տանիքում էր, քաղաքի գեղեցիկ տեսարան, մեղմ լուսավորություն, աննկատ ֆոնային երաժշտություն, անկյունում ամրագրված սեղան, հեռու մյուս հաճախորդներից, Ռուբենը Մարինեի համար աթոռը քաշեց նախքան նստելը, մատուցողը հայտնվեց մենյուով, նա նայեց գներին, զգաց, թե ինչպես է ստամոքսը շրջվում, մեկ ճաշատեսակն ավելի թանկ էր, քան իր էլեկտրաէներգիայի հաշիվը, պատվիրեք, ինչ ուզում եք, ասաց Ռուբենը, կարծես կարդացել էր նրա մտքերը, եւ հանգստացեք, նյարդայնանալու պատճառ չկա, ձեզ հեշտ է ասել, պատասխանեց Մարինեն, փորձելով ժպտալ, դուք հավանաբար ամեն շաբաթ եք գալիս այսպիսի վայրեր։ Ես կյանքումս երբեք չեմ եղել նման ռեստորանում, Ռուբենը գլուխը թեքեց, դիտելով նրան, այդ դեպքում ես հաճույք կունենամ տեսնելու ձեր առաջին անգամը, եւ երաշխավորում եմ, որ հիասթափեցնող չի լինի, նրանք պատվիրեցին, ուտելիքը զարմանալի էր, բայց Մարինեն հազիվ էր կարողանում վայելել, նա շատ զբաղված էր, փորձելով հասկանալ, թե ինչ էր կատարվում, ինչու էր նա այնտեղ, ինչ էր ուզում Ռուբենը նրանից, նա սկսեց խոսել ընկերության մասին, այդ չափի բիզնեսը կառավարելու մարտահրավերների մասին, բայց այնպես, ինչպես Մարինեն երբեք չէր լսել, դա պարծենալ չէր, դա հոգնածություն էր, դա մենակություն էր։ Մարդիկ կարծում են, որ փողը ամեն ինչ լուծում է, ասաց նա, մատների արանքում պտտելով գինու բաժակը, բայց չի լուծում, փողը հարմարավետություն է գնում, անվտանգություն է գնում, շքեղություն է գնում, բայց ճշմարտություն չի գնում, իրական կապ չի գնում։ Յուրաքանչյուր ոք, ով մոտենում է ինձ, ինչ-որ բան է ուզում, աշխատանք, ներդրում, կյանքում բարձրանալու հնարավորություն, ոչ ոք ինձ որպես մարդ չի տեսնում, պարզապես որպես հնարավորություն, Մարինեն լսում էր լռության մեջ, այդ բառերում ցավ կար, իրական ցավ։
Եվ նա ճանաչեց դա, որովհետև ինչ-որ առումով նա էլ էր այդպես զգում, անտեսանելի, անհասկանալի։ Ես հասկանում եմ, ասաց նա ցածրաձայն, ոչ ձեր նույն կերպ, իհարկե, բայց ես հասկանում եմ մեկ բանով սահմանափակվելու զգացումը, իմ դեպքում։ Ես պարզապես գրասենյակի բոկոն եմ, այն ճիշտ։ Աղջիկը, ով սոցիալական կյանք չունի, մարդիկ չեն փորձում ինձ իրականում ճանաչել, որովհետև արդեն որոշել են, թե ով եմ ես։ Ռուբենը նրան դիտում էր ուշքնությամբ։ Եվ ով եք դուք, Մարինե, նա տատանվեց, ոչ ոք երբեք այդ հարցը չէր տվել, իրականում։ Ես մեկն եմ, ով ընտրել է կյանքում ամուր բան կառուցել, մեկն եմ, ով չի ուզում ոչ մեկից կախված լինել, մեկն եմ, ով վախենում է վնասվել, ուստի նախընտրում է չռիսկել, մեկն եմ, ով հավանաբար կարևոր բաներ է կորցնում չափից ավելի զգուշության պատճառով։ Զգուշության մեջ։ Ոչինչ սխալ չկա, ասաց Ռուբենը, բայց ռիսկի դիմելու մեջ էլ ոչինչ սխալ չկա։ Երբեմն կյանքի լավագույն բաները գալիս են հենց այն ռիսկերից, որոնք մենք որոշում ենք անել։ Նրանք շարունակեցին խոսել մինչ ուշ գիշեր, ընտանիքների մասին, երազանքների մասին։ Վախերի մասին Մարինեն խոսեց իր հոր Կարենի մասին, աշխատասեր հաշվապահի, ով աղջկան մենակ էր մեծացրել այն բանից հետո, երբ մայրը հեռացել էր, երբ Մարինեն ընդամենը 5 տարեկան էր։ Ռուբենը խոսեց իր հոր ընկերությունը 25 տարեկանում ստանձնելու ճնշման մասին։ Այն բանից հետո, երբ ծերուկը սրտի լուրջ խնդիր էր ունեցել, վաղաժամ թոշակի էր անցել, խոսեց միշտ գագաթին լինելու մենակության մասին, միշտ դիտվելով, միշտ կատարյալ լինելով, երբ գիշերն ավարտվեց, Ռուբենը նրան տուն տարավ։ Շենքի դռան մոտ նա անջատեց շարժիչը, նայեց նրան, շնորհակալություն ընկերակցության համար, շատ ժամանակ է անցել, ինչ նման անկեղծ զրույց չեմ ունեցել մեկի հետ։ Մարինեն ժպտաց, ես եմ շնորհակալ, դա անսպասելի էր, բայց լավ, կարող եմ ձեզ նորից տեսնել։ Գրասենյակից դուրս, նա պետք է ոչ ասեր, պետք է վերջ տար դրան, ինչ որ բարդանար, բայց նա նայեց նրա աչքերին, տեսավ նույն մենակությունը, որը զգում էր իր մեջ։ Կարող եք, պատասխանեց նա, եւ այդպես սկսվեց, անհավանականը, անհնարը, վտանգավորը, եթե ձեզ դուր է գալիս, մեկնաբանեք, թե ինչ կարծիք ունեք մեր զույգի սիրավեպի մասին։ Հետագա շաբաթները նորմալության սյուրռեալիզմի տարօրինակ խառնուրդ էին։ Օրվա ընթացքում Մարինեն պարզապես մեկ աշխատակից էր, վաղ էր գալիս, քրտնաջան աշխատում էր, ճաշում էր սուրճի սենյակում գործընկերների հետ։ Ծածնում էր, թե ամեն ինչ նորմալ է, բայց գիշերները նա այլ կյանքով էր ապրում, մի կյանք, որը կարծես փոխառված էր։ Ռուբենը նրան վերցնում էր աշխատանքից հետո, նրանք պարզ բաներ էին անում, բաներ, որոնք նա երբեք չէր արել, որոնք Մարինեի համար սովորական էին, բայց որոնք այլ համ էին ստանում նրա կողքին։ Նրանք ավտոբուս նստեցին։ Այո, ավտոբուս, Մարինեն ծիծաղեց, երբ նա առաջարկեց, դուք նույնիսկ չգիտեք, թե ինչպես է այն աշխատում, ասաց նա, բայց Ռուբենը պնդեց. Ես ուզում եմ իմանալ, թե ինչպիսին է ձեր կյանքը։ Իրականում, այսպես նրանք նստեցին լիքը ավտոբուս Մաշտոցի պողոտայում, նա անհարմար էր տրանսպորտային քարտով, նա բացատրում էր, որ պետք է հպվի պտտվող դռանը, մարդիկ զարմացած նայում էին այդ անթերի կոստյումով տղամարդուն, ով բռնում էր երկաթե ձողից, փորձելով պահպանել հավասարակշռությունը, մինչ ավտոբուսը ճոճվում էր։ Մարինեն այնպես զվարճացավ, ինչպես տարիներ շարունակ չէր զվարճացել։ Գնացին շուկա, սովորական, թաղային սուպերմարկետ, Ռուբենը հիացած էր մաքրող միջոցների բաժնով։ Երբեք լվացքի փոշի չէր գնել կյանքում։ Նույնիսկ չգիտեր, որ այդքան շատ ապրանքանիշեր կային։ Մարինեն նրան առաջնորդեց միջանցքներով, ընտրելով ամենապարզ էժան բաները։ Նա ուզում էր ամեն ինչ տանել։ Նա կանգնեցրեց նրան. ձեզ 15 տեսակի մակարոն պետք չէ, ասաց նա ծիծաղելով։ Նա պնդեց ամեն ինչ վճարել, բայց նա բաժանեց հաշիվը։ Ես ուղեկցող չեմ, Ռուբեն, ես կարող եմ վճարել իմ գնումները։ Նա նրան նայեց զարմանքի հիացմունքի խառնուրդով։ Նա սովոր էր այն կանանց, ովքեր սպասում էին, որ նա ամեն ինչ վճարի, ովքեր հիացած էին թանկարժեք նվերներով, ովքեր նրանում տեսնում էին միայն դրամապանակը, կարգավիճակը։ Մարինեն այլ էր, արմատապես այլ, նրանք նա արեցին նրա աշխարհի բաները։ Ռուբենը նրան տարավ շքեղ միջոցառումների, բարեգործական ընթրիքներ, վերնիսաժներ, բիզնես երեկույթներ։ Մարինեն իրեն անտեղի էր զգում այդ միջավայրերում։ Կանայք կրում էին զարդեր, որոնք ավելի թանկ էին, քան նրա բնակարանը։ Տղամարդիկ քննարկում էին միավորումներ, ձեռքբերումներ, կարծես եղանակի մասին էին խոսում, բայց Ռուբենը նրան երբեք մենակ չէր թողնում։ Միշտ նրա կողքին էր։ Ներկայացնելով նրան որպես Մարինե, առանց դիտողոսների, առանց բացատրությունների, մարդիկ տարօրինակ էին համարում, հետաքրքրությամբ էին նայում, ոմանք արամարանքով, բայց նա չէր հոգում։ Այդ երեկույթներից մեկում Մարինեն ծանոթացավ Ֆլորա Մելքոնյանի հետ։ 32 տարեկան սոցիալիտ, անթերի շիկահեր, դիզայներական զգեստ, սուր ժպիտ, ծայրի պես, նա մոտեցավ Ռուբենին այնպիսի ծանոթությամբ, որը պարզ դարձրեց, որ նրանց միջ պատմություն կար։ Ռուբեն, սիրելիս, ինչքան ժամանակ։ Ֆլորան համբուրեց նրա դեմքը։
ուսումնասիրված մտերմությամբ և նայեց Մարինեին, կարծես միջատ էր գնահատում։ Ո՞վ է ձեր ընկերուհին, Ֆլորա։ Սա Մարինեն է։ Մարինե, Ֆլորան հին ծանոթ է։ Ռուբենը քաղաքավարի էր, բայց սառը, հին ծանոթ։ Մարինեն հասկացավ ենթատեքստը, Ֆլորան նույնպես։ Նրա ժպիտը լայնացավ, թունավոր, ինչքան քաղցր։ Ռուբենը միշտ այդքան առատաձեռն սիրտ է ունեցել, օգնելով աշխատակիցներին։ Մարինե, դուք նրա հետ եք աշխատում, չէ՞։ Պետք է շատ դժվար լինի նման հնարավորություններ ստանալ առանց ճիշտ կապերի։ Մարինեն զգաց, թե ինչպես է դեմքը տաքանում, ոչ թե ամոթից, այլ զայրույթից։ Ես աշխատում եմ, որովհետև ունակ եմ, պատասխանեց նա, ձայնը պահելով ամուր, և ինձ օգնություն պետք չէ հնարավորություններ ստանալու համար։ Ես լիովին ունակ եմ մենակ։ Ֆլորան ծիծաղեց սուր կեղծ ձայնով։ Իհարկե, սիրելիս, իհարկե, դե, հուսով եմ, որ կվայելեք երեկույթը, և Ռուբեն, զանգահարեք ինձ, մենք անավարտ գործեր ունենք։ Նա թարթեց աչքերը, հեռացավ, թողնելով թանկարժեք օծանելիքի թույնի հետք։ Ռուբենը դիպավ Մարինեիթին, մի անտեսեք նրան, նա պարզապես դառը մարդ է, ով փորձում է խնդիրներ առաջացնել, բայց Մարինեն չէր կարող անտեսել, որովհետև Ֆլորան դիպել էր բաց վերքի, նա իսկապես պարզապես մեկ այլ աշխատակից էր, օտարական նրա աշխարհում։ Մարդիկ նայում էին նրանց, տեսնում անհեթեթությունը, միլիարդատեր գործադիր տնօրենը սովորական վերլուծաբանը, իմաստ չուներ, և միգուցե իրոք չուներ։ Այդ գիշեր Մարինեն լուռ տուն գնաց, Ռուբենը փորձեց խոսել, բայց նա փակված էր, երբ նա նրան թողեց դռան մոտ։ Նա, արագ շնորհակալություն հայտնեց, մտավ, առանց ետ նայելու, ծանր բարձրացավ աստիճաններով, նետվեց անկողնու վրա, լացեց հիասթափությունից, լացեց վախից, լացեց, որովհետև սկսում էր զգալ բաներ, որոնք չպետք է զգար, որովհետև ճշմարտությունն այն էր, որ Մարինեն սիրահարվում էր, և դա նրան ավելի էր վախեցնում, քան աշխարհում որևէ այլ բան։ Սիրահարվել Ռուբեն Սարգսյանին ամենահիմար բանն էր, որ կարող էր անել։ Նրանք լիովին տարբեր աշխարհներից էին։ Նա ուներ արտոնյալ կյանք, որը նա նույնիսկ չէր կարող պատկերացնել։ Նա ուներ պարզ, բայց արժանապատիվ կյանք, կառուցված ջանքերով։ Ինչպես կարող էր դա հաջողվել։ Հաջորդ օրը Մարինեն խուսափեց Ռուբենից, չպատասխանեց նրա հաղորդագրություններին, պատճառաբանություններ հորինեց, երբ նա փորձեց զանգել, տարածք էր պետք, մտածել էր պետք։ Բայց նա այն տեսակի տղամարդը չէր, ով ընդունում էր անտեսվելը։ Ուրբաթ կեսօրին նա հայտնվեց նրա հարկում։ Մարինեն դուրս էր գալիս զուգարանից, երբ տեսավ նրան վերահսկիչի հետ խոսելիս, նրա սիրտը ցատկեց։ Ռուբենը տեսավ նրան գլխով, ցույց տվեց դատարկ հանդիպումների սենյակը։ Նա տատանվեց, բայց հետեց։ Ինչու՞։ Էկ ինձնից խուսափում։ Նա անմիջապես անցավ բուն հարցին, երբ դուռը փակվեց։ Չեմ խուսափում, պարզապես զբաղված եմ եղել։ Մի ստեք ինձ, Մարինե, այս ամենից հետո ոչ։ Նա փակեց աչքերը։ Լավ, ես մտածում էի, և կարծում եմ, որ այն, ինչ անում ենք, իմաստ չունի։ Մենք շատ տարբեր ենք, Ռուբեն, դուք եք, և ես եմ։ Մարդիկ նայում են մեզ, տեսնում անհեթեթությունը, և միգուցե նրանք ճիշտ են։ Ռուբենը մի քայլ արեց դեպի նրան։ Ո՞ւմ է հետաքրքիր, թե ինչ են մտածում մարդիկ, ինձ հետաքրքիր է։ Ես չեմ ուզում լինել գրասենյակի կատակը, չեմ ուզում լինել այն խեղճուկը, ում գործադիր տնօրենը ժամանակ անցկացնելու համար է օգտագործում, չեմ ուզում լինել այն կանանցից, ում դուք հավանաբար շատ ունեցել եք, հետո դեն նետել, երբ ձանձրացել եք։ Դուք իսկապես այդպես եք կարծում։ Ռուբենը իսկապես վիրավորված էր թվում։ Դուք կարծում եք, որ ես շաբաթներ կանցկացնեի ձեզ հետ, բացելով իմ կյանքը, կիսելով իմ հիասթափությունները, եթե դա պարզապես ժամանակ անցկացնելու մասին լիներ։ Մարինե, ես բավականաչափ փող ունեմ, որպեսզի գնեմ ցանկացած մարդու ընկերակցությունը, ում կուզենամ, բայց ես ոչինչ չեմ ուզում գնել, ես իրական բան եմ ուզում, և դուք ինձ դա առաջարկեցիք, նույնիսկ չնկատելով։ Նա զգաց, թե ինչպես են արցունքներն այրում աչքերը, բայց գլուխը թափահարեց։ Ես չեմ կարող դա անել, Ռուբեն, ներողություն, պարզապես չեմ կարող, և դուրս եկավ սենյակից, մինչ նա կկարողանար պատասխանել, վերադարձավ իր սեղանին, որն այժմ իրենն էր, այլ հարկում, ավելի լավ տեսարանով, պետք է ուրախ լիներ, դա այն պաշտոնն էր, որը նա միշտ ցանկացել էր, բայց նա միայն հսկայական դատարկություն էր զգում կրծքի մեջ։ Հաջորդ օրերը Մարինեի կյանքի ամենադժվարն էին։ Նա մոլուցքով կենտրոնացավ աշխատանքի վրա, մինչ ուշ էր մնում գրասենյակում, վերանայելով զեկույցներ, ստեղծելով շնորհանդեսներ, ցանկացած բան, միտքը զբաղված պահելու համար, բայց գիշերները մենակ բնակարանում մենակությունը խլացուցիչ էր։ Նա 1000 անգամ վերցրեց հեռախոսը, գրեթե զանգահարելով Ռուբենին, բայց միշտ հրաժարվում էր վերջին վայրկյանին։ Կիրակի օրը հայտնվեց նրա հայրը։ Կարեն Հարությունյանը, 60 տարեկան էր, մոխրագույն մազերով, տասնամյակներ շարունակ թվերի փաստաթղթերի հետ աշխատելուց կոշտացած ձեռքերով։ Նա զանգը տվեց, Մարինեն դեռս գիշերազգեստով, խորը կապտուկներով աչքերի տակ, խառնված մազերով բացեց դուռը։ Աղջիկս, ինչ է կատարվում քեզ հետ։
Կարենը մտավ առանց հրավերի սպասելու նայելով անկարգ բնակարանին, դուք չեք պատասխանում իմ զանգերին, չեք գալիս ճաշելու, ես անհանգստացած եմ, Մարինեն փլվեց, ամեն ինչ պատմեց Ռուբենի մասին, վերելակի մասին, հանդիպումների մասին, շփոթված զգացմունքների մասին, վախի մասին, Կարենը լսում էր ամեն ինչ լռության մեջ, արտահայտությունն ավելի ու ավելի փակվելով, երբ նա ավարտեց, նա խորը հառաչեց, Մարինե, դուք գիտեք ով է այդ մարդը, դուք գիտեք, թե ինչպիսի կյանք է նա վարում։ Նրա նման տղամարդիկ չեն սիրահարվում ձեր նման կանանց, ներեցեք, որ կոպիտ եմ, բայց դա ճշմարտությունն է, նա կխաղա ձեզ հետ, կստիպի ձեզ հավատալ, որ հատուկ եք, հետո կլքի ձեզ, ինչպես արել է շատ ուրիշների հետ, եւ դուք կկործանվեք։ Հոր խոսքերը ստամոքսին հարվածների պես էին, որովհետև դրանք հենց այն վախերն էին, որոնք ուներ Մարինեն, հայրիկ, ես գիտեմ, դրա համար էլ վերջ տվեցի, դրա համար էլ հեռացա, Կարենը քնքշորեն դիպավ դստեր ուսին, դուք ճիշտ արեցիք, պաշտպանեք ձեր սիրտը, աղջիկս, պաշտպանեք ձեր ապագան։ Արժանի չէ ամեն ինչ ռիսկի դնել մի մարդու համար, ով ապրում է այլ աշխարհում, Մարինեն գլխով արեց, կուլ տալով կոկորդի կապը, բայց խորքում նրա մի մասը բղավում էր, որ նա սխալ էր թույլ տալիս, որ նա թույլ էր տալիս, որ ինչ-որ հազվագյուտ բան փախչի։ Ինչ-որ իրական բան, երկուշաբթի օրը Մարինեն աշխատանքի եկավ վճռական շարունակելու, բայց օդում այլ խառնաշփոթ կար, մարդիկ շշնջում էին միջանցքներում, նրան տարօրինակ արտահայտություններով էին նայում, նա փորձեց անտեսել, բայց այն զգացումը, որ ինչ-որ բան այն չէ, չանցավ։ Առավոտվա կեսին գործադիր օգնականը նորից հայտնվեց, Տիկին Հարությունյան, պարոն Սարգսյանը խնդրում է ձեր ներկայությունը 25-րդ հարկում, Մարինեն գրեթե մերժեց, բայց չէր կարող, դա աշխատանքային կանչ էր, նա բարձրացավ, ստամոքսը շրջվելով։ Մտավ գրասենյակ, ակնկալելով Ռուբենին մենակ գտնել, բայց այնտեղ ուրիշ մարդ կար, միջին տարիքի մի կին, էլեգանտ, ակնոցով մարդկային ռեսուրսների տնօրենը, նստեք, Մարինե, Ռուբենը պաշտոնական էր, հեռավոր, սա Բելլա Ղազարյանն է, մեր տնօրենը, նա առաջարկ ունի ձեզ համար, Բելլան պրոֆեսիոնալ ժպտաց։ Տիկին Հարությունյան, մենք տպավորված ենք ձեր կատարողականով, ձեր ֆինանսական օպտիմալացման նախագիժը գրավել է տնօրինության ուշադրությունը, մենք ձեզ առաջարկում ենք պաշտոնի բարձրացում, ռազմավարական վերլուծության համակարգող, աշխատավարձի զգալի բարձրացում։ Սեփական թիմ։ Դա մեծ հնարավորություն է, Մարինեն թարթեց աչքերը շփոթված, պաշտոնի բարձրացում, բայց ինչու, այսինքն ինչու։ Հիմա, որովհետև դուք արժանի եք, ասաց Ռուբենը, բայց առանց նրան նայելու, ձեր աշխատանքն ինքնին խոսում է, սա ոչ մի կապ չունի ոչ մի բանի հետ, բացի արժանիքից, նրա ձայնի մեջ սառնություն կար, որն ավելի էր վնասում Մարինեին, քան նա սպասում էր։ Նա հեռավորություն էր պահում, նա պրոֆեսիոնալ էր, եւ նա պետք է թեթացած լիներ, բայց նա միայն դատարկություն էր զգում, ես ընդունում եմ։ Շնորհակալություն հնարավորության համար, Բելլան ժպտաց, հիանալի, մենք կսկսենք հաջորդ շաբաթ, ես բոլոր մանրամասները կուղարկեմ էլ։ Փոստով, նա վեր կացավ դուրս եկավ, թողնելով Մարինեին Ռուբենին մենակ, լռությունը ձգվեց, անհարմար, Մարինեն նույնպես վեր կացավ, շնորհակալություն, պարոն Սարգսյան, ես կնվիրվեմ առավելագույնս հարգելու այս վստահությունը, Մարինե։ Ռուբենը վերջապես նայեց նրան, նա կանգ առավ, իսկ եթե դուք սխալվում եք, իսկ եթե այն ամենը, ինչ ասաց ձեր հայրը, այն ամենը, ինչից դուք վախենում եք, պարզապես վախ է, իսկ եթե մենք դեն ենք նետում մի բան, որը կարող էր զարմանալի լինել, նա զգաց, թե ինչպես է կուրծքը սեղմվում։ Ես չեմ կարող ռիսկի դիմել, Ռուբեն, չեմ կարող, այդ դեպքում մի ռիսկի դիմեք, բայց գոնե թույլ տվեք փորձել ապացուցել, որ դուք սխալվում եք իմ մասին, թույլ տվեք ձեզ ցույց տալ, որ սա իրական է, Մարինեն գլուխը թափահարեց, արցունքները սպառնալով թափվել։ Դա ավելի հեշտ չի դարձնում, միայն ավելի դժվար է դարձնում, երբ ավարտվի, եւ դուրս եկավ, մինչ նա կկարողանար պատասխանել, վերադարձավ իր նոր սեղանին, որն այժմ իրենն էր, այլ հարկում, ավելի լավ տեսարանով, պետք է երջանիկ լիներ, դա այն պաշտոնն էր, որը նա միշտ ցանկացել էր, բայց նա միայն հսկայական դատարկություն էր զգում կրծքի մեջ, այդ գիշեր Մարինեն տանն էր, երբ զանգը հնչեց, նա բացեց դուռը, տեսավ Ռուբենին կանգնած այնտեղ, առանց կոստյումի, ջինսով շապիկով, անհարթ, հոգնած, խոցելի, Ռուբեն, ինչ եք անում այստեղ, նա մտավ, առանց թույլտվություն խնդրելու, շրջվեց, նրան դիմակայելու, ես չեմ հրաժարվի ձեզնից, Մարինե, չեմ հրաժարվի, դուք կարող եք վախենալ, կարող եք մտածել, որ սա չի ստացվի, կարող եք հավատալ, ինչ ասաց ձեր հայրը։ Բայց ես կապացուցեմ, որ սխալվում եք։ Կապացուցեմ ամեն օր, եթե պետք լինի, որ դուք ինձ համար պարզապես մեկը չեք, որ դուք միակն եք, Մարինեն զգաց, թե ինչպես են արցունքները վերջապես թափվում, Ռուբենը։ Ես երբեք ոչ մեկին չեմ ուզեցել այնպես, ինչպես ձեզ, եւ դա սեքսի մասին չէ, դա նվաճման մասին չէ, դա այն մասին է, թե ինչպես եմ ինձ զգում, երբ ձեզ հետ եմ, կարծես վերջապես կարողանամ իրականում շնչել, կարծես աշխարհն իմաստ ունենա։
Եվ եթե դուք ինձ հիմա ասեք, նայելով իմ աչքերին, որ ոչինչ չեք զգում ինձ համար, ես կհեռանամ, ես կհարգեմ ձեր որոշումը, այլս երբեք չեմ անհանգստացնի, բայց եթե կա մի հնարավորություն, նույնիսկ փոքր, որ դուք զգում եք իմ զգացածի մի մասը, ապա տվեք ինձ այդ հնարավորությունը, Մարինեն։ Նայեց նրան, այդ հզոր մարդուն, ով հիմա այնտեղ էր խոցելի, բացելով իր սիրտը այնպես, որը պետք է ամեն ինչ արժեր մեկի համար, ով այդքան սովոր էր ամեն ինչ վերահսկել, եւ հասկացավ, որ չէր կարող ստել, ոչ նրա համար, ոչ իր համար, ես զգում եմ, շշնջաց նա, ես այնքան եմ զգում, որ ինձ վախեցնում է, որովհետեւ չգիտեմ, թե ինչպես վարվել դրա հետ, չգիտեմ, թե ինչպես լինել այդ մարդը, ով իրեն տալիս է, չգիտեմ, թե արդյոք բավականաչափ ուժեղ եմ դիմանալու, երբ ամեն ինչ փլվի, Ռուբենը մոտեցավ, նրա դեմքին դիպչելով այնպիսի նրբությամբ, որը հակասում էր պահի ուժգնությանը, այդ դեպքում եկեք միասին բացահայտենք, եկեք միասին սխալվենք, եկեք սա կառուցենք մեր ձով, առանց վախի, առանց դատապարտման, միայն մենք երկուսս, եւ Մարինեն վերջապես զիջեց։ Մի պահ մի կողմ դրեց վախը, թույլ տվեց իրեն զգալ, Ռուբենը դանդաղ համբուրեց նրան, համբույր, որը լի էր խոստումներով, անորոշություններով, բայց նա ճշմարտությամբ, եւ այդ պահին փակված էր Էբունիի այդ պարզ բնակարանում, Մարինեն գիտեր, որ ընտրել էր ցատկել անդունդը, եւ որ հետդարձ չկար, հաջորդ ամիսները Մարինեի կյանքի ամենաինտենսիվն էին, նա Ռուբենը կառուցեցին իրենց սեփական առօրյան, մի առանձնահատուկ տիեզերք, որտեղ նրանց աշխարհների տարբերությունները լուծվում էին, նա սովորեց գնահատել փոքրիկ հաճույքները, կիրակի օրերին հանգիստ նախաճաշ, հաղթանակ զբոսայգուն զբոսանք, նրա բազմոցի վրա վատ ֆիլմ, նա սովորեց մի փոքր ազատվել, ընդունել նվերներ, առանց զգալու, որ իր արժանապատվությունն է վաճառում, հաճախել շքեղ վայրեր, առանց իրեն ինքնակոչ զգալու, բայց իրականությունը շուտով թակեց դուռը։ Գրասենյակում բամբասանքներն աճեցին, մարդիկ Մարինեին էին նայում նախանձի արամարանքի խառնուրդով, շշնջում էին, երբ նա անցնում էր, որոշ գործընկերներ, ովքեր նախկինում քաղաքավարի էին, հիմա նրան սառնությամբ էին վերաբերվում, Մարինեն փորձում էր անտեսել, բայց դժվար էր, շատ դժվար, տնօրենների խորհրդի ժողովի ժամանակ ամեն ինչ պայթեց, Մարինեն ներկայացնում էր եռամսյակի արդյունքները, երբ Ֆլորա Մելքոնյանը մտավ սենյակ, նա ընկերությունում չէր աշխատում, բայց խոշորագույն բաժնետերերից մեկի դուստրն էր։ Ազատ մուտք ուներ ամենուր։ Նա նստեց այնպիսի տեսքով, ով տիրուհին է, ամբողջ նորանդեսի ընթացքում Մարինեին էր նայում արամարական ժպիտով, երբ Մարինեն ավարտեց, Ֆլորան ձեռքը բարձրացրեց, շատ հետաքրքիր է, սիրելիս, բայց ես մի հարց ունեմ, ինչպե՞։ Սենց դուք այդքան արագ ստացաք այս պաշտոնը, դա ձեր պրոֆեսիոնալ արժանինքներն էին, թե ձեր անձնական արժանինքները, սենյակում լռությունը խլացուցիչ էր, Մարինեն զգաց, թե ինչպես է դեմքը տաքանում, Ռուբենը, ով սենյակի հետնամասում էր, անմիջապես վեր կացավ, Ֆլորա, սա լիովին անտեղի է, Մարինեն պաշտոնի բարձրացավ, որովհետև բացառիկ է իր անելիքում, եթե դուք որևէ կասկած ունեք իմ անձնական կյանքը պրոֆեսիոնալ որոշումներից առանձնացնելու ունակության մասին, ես առաջարկում եմ վերանայել այն թվերը, որոնք նա հենց նոր ներկայացրեց, Ֆլորան ժպտաց, վայելելով ընդհանուր անհարմարությունը, իհարկե, Ռուբեն։ Իհարկե, պարզապես կարծում եմ, որ կարող է, որ բոլորս իմանանք, թե ինչպես պահպանել էթիկան աշխատանքային միջավայրում, նրա ձայնը մեղր էր թույն միաժամանակ, Մարինեն դուրս եկավ ժողովից, դողալով, փակվեց զուգարանում, թույլ տվեց արցունքներին թափվել։ Ֆլորան դիպել էր ամենազգայուն կետին, Մարինեն միշտ հպարտացել էր, որ ամեն ինչ հասել է իր սեփական արժանինքներով, եւ հիմա նրա վստահելիությունը հրապարակայնորեն կասկածի տակ էր դրվում, նույնիսկ եթե դա սուտ էր, նույնիսկ եթե նա գիտեր ճշմարտությունը։ Կասկածը բոլորի մտքում տնկված էր, Ռուբենը նրան գտավ հետո, փորձեց մխիթարել նրան, բայց Մարինեն զայրացած էր, դուք տեսաք, թե ինչ արեց նա, դուք տեսաք, թե ինչպես նվաստացրեց ինձ բոլորի առաջ, Ֆլորան դառը մարդ է, ով չի կարողանում տեսնել ուրիշներին երջանիկ։ Մի տվեք նրան իշխանություն, բայց նա իշխանություն ունի, Ռուբեն, նա ունի իմ համբավը կործանելու իշխանություն, ստիպելու բոլորին հավատալ, որ ես այդ պաշտոնը ստացել եմ միայն այն պատճառով, որ ձեզ հետ եմ, եւ գիտեք ինչ, միգուցե նա ճիշտ է։ Միգուցե ես իսկապես արժանի չեմ լինել այստեղ, Ռուբենը ամուր բռնեց նրա ուսերը, նայեք ինձ, դուք արժանի եք այն ամենին, ինչին հասել եք, եւ շատ ավելին, մի թույլ տվեք այդ կնոջը մտնել ձեր գլուխը, բայց արդեն ուշ էր, կասկածի սերմը տնկված էր, եւ այն արագ էր աճում։ Այդ գիշեր Մարինեին պետք էր խոսել իր հոր հետ, շաբաթներ շարունակ նա խուսափում էր Ռուբենի թեմայից, բայց հիմա դա անխուսափելի էր, Կարենը դստերը հրավիրեց ընտրելու իր տանը, նոր նորքի հին երկհարկանի տանը, որը նա մանկուց գիտեր, սեղանը դրված էր Մարինեի տատիկի սպասքով, տնական ուտելիք, պարզություն, որը հանգստացնում էր հոգին, ընթրիքի ընթացքում Կարենը լուր դիտում էր դստերը, նա այլ էր, ավելի նիհար, կապտուկներով, լարված, նա հառաչեց։
Դուք դեռ նրա հետ եք, Մարինեն գլխով արեց ափսեի մեջ ուտելիքը խառնելով առանց ուտելու, այո, եւ ինչպես է անցնում, բարդ է, մարդիկ աշխատանքում նրանք կարծում են, որ ես պաշտոնը ստացել եմ միայն նրա պատճառով, որ ես շահամոլ եմ, որ արժանի չեմ լինել այնտեղ, որտեղ կամ Կարենը դրեց պատարագ, եւ դուք հավատո՞ւմ եք դրան, ոչ, ես գիտեմ, որ քրտնաջան եմ աշխատել, գիտեմ, որ արժանի եմ, բայց երբ բոլորը ձեզ արամարանքով են նայում, դուք սկսում եք կասկածել, Կարենը վեր կացավ մոտեցավ դստերը. Աթոռը քաշեց նստեց նրա կողքին, Մարինե, ես ձեզ մի բան կասեմ, որ սովորել եմ կյանքի այս 60 տարիների ընթացքում, մարդիկ ձեզ կդատեն, անկախ նրանից, թե ինչ կանեք, եթե մենակ մնաք, կասեն, որ դառը չամուսնացած կին եք, եթե աղքատի հետ հանդիպեք, կասեն, որ հաշտված եք, եթե հարուստի հետ հանդիպեք, կասեն, որ շահամոլ եք, չկա միծ, որ բոլորին հաճոյանաք, այսպիսով միակ կարևոր հարցն այն է, դուք երջանիկ եք նրա հետ, Մարինեն մտածեց լավ պահերի մասին, ծիծաղի մասին, խորը զրույցների մասին, այն մասին, թե ինչպես էր Ռուբենը նրան նայում, կարծես նա աշխարհի ամենաթանկ բանն էր, մտածեց նա վատ պահերի մասին, քննադատությունների, հայացքների, միշտ անբավարար լինելու մշտական վախի մասին, ես կարծում եմ, այո, բայց վախենում եմ վնասվել, Կարենը տխուր ժպտաց. Աղջիկս, առանց ռիսկի. Սեր չկա, եթե ուզում եք ամբողջությամբ պաշտպանվել, պետք է ապրեք առանց որևէ մեկին սիրելու, եւ դա կյանք չէ, դա գոյատում է, հիմա եթե այդ մարդը ձեզ չի հարգում, եթե նա ձեզ ստիպում է զգալ ավելի քիչ, քան դուք եք, ապա այո, դուք պետք է հեռանաք. Բայց եթե նա ձեզ հարգում է, եթե նա ձեզ գնահատում է, ապա դիմակայեք աշխարհին նրա հետ միասին, եւ թող դատապարտումները դժոխք գնան, Մարինեն ուժեղ գրկեց հորը, շնորհակալություն, հայրիկ, պարզապես մի մոռացիր, թե ով ես դու, Մարինե, մի թույլ տուր, որ նրա աշխարհը քեզ փոխի, դու հատուկ ես հենց այնպես, ինչպես կաս, հետագա շաբաթներին Մարինեն փորձեց հետել հոր խորհրդին, բայց տիեզերքը կարծես դավադրություն էր անում նրա դեմ, Ֆլորան ուժեղացրեց հարձակումները, սկսեց բամբասանքներ տարածել Երանի բարձր հասարակության մեջ. Մարինեի Ռուբենի համատեղ լուսանկարները հայտնվեցին բամբասանքների բլոգերում, ուղեկցված նրա համեստ ծագման նրա մտադրությունների մասին չարամիտ տեքստերով, որոշ հոդվածներում ակնարկվում էր, որ Մարինեն հղի է, մյուսներում, որ նա հաշվենկատ օպորտունիստ է. Ռուբենը փաստաբաններ վարձեց կայքերը դատի տալու համար, բայց վնասն արդեն հասցված էր, Մարինեի կերպարը հրապարակայնորեն կործանվում էր, եւ նա չգիտեր, թե ինչպես վարվել դրա հետ, երբեք ուշադրություն չէր խնդրել, երբեք ուշադրություն չէր ուզել. Պարզապես ուզում էր իր աշխատանքն անել երջանիկ լինել այն մարդու հետ, ում սիրում էր, հենց այս անհանգիստ շրջանում Ռուբենը որոշում կայացրեց, ուրբաթ երեկոյան նա հայտնվեց նրա բնակարանում լուրջ արտահայտությամբ, մենք պետք է խոսենք, Մարինեն զգաց, թե ինչպես է ստամոքսը սառում, այդ բառերը երբեք լավ բան չէին բերում, նրանք նստեցին հյուրասենյակի փոքր բազմոցին, Ռուբենը բռնեց նրա ձեռքերը, ընկերությունը միջազգային միավորման գործընթացում է, դա ամիսներ շարունակ քննարկվող բան է, շատ բան կփոխվի. Եվ ես ստիպված կլինեմ շատ ճանապարհորդել, միգուցե նույնիսկ ժամանակավորապես տեղափոխվել Լոս Անջելես, Մարինեն զգաց, թե ինչպես է հողը սահում ոտքերի տակից, Լոս Անջելես, որքան ժամանակով, 2 տարի, միգուցե 3. Ես կվերահսկեմ գործողությունների ինտեգրումը, դա եզակի հնարավորություն է, կարող է ընկերությունը տանել մեկ այլ մակարդակ, իսկ մենք, հարցը դուրս եկավ ձայնի բարակ թելով, Ռուբենը սեղմեց նրա ձեռքերը, ես ուզում եմ, որ դուք ինձ հետ գաք, Մարինեն թարթեց աչքերը, ինչպես, եկեք ինձ հետ Լոս Անջելես. Մենք այնտեղ կառուցենք կյանք, միասին, Ռուբեն, ես չեմ կարող պարզապես ամեն ինչ թողնել, իմ աշխատանքը, իմ հայրը, իմ կյանքն այստեղ է, ես գիտեմ, որ շատ բան եմ խնդրում, բայց Մարինե, ես չեմ կարող պատկերացնել այս տարիներն առանց ձեզ. Ես չեմ ուզում հեռավոր հարաբերություններ, ես ձեզ եմ ուզում իմ կողքին, միշտ, Մարինեն վեր կացավ, քայլելով դեպի պատուհանը, միտքը խելագարի պես պտտվում էր, նա խնդրում էր նրան թողնել այն ամենը, ինչ կառուցել էր, այն պաշտոնը, որի համար այդքան պայքարել էր. Հոր հետ մտերմությունը, ով նրա միակ ընտանիքն էր, ամեն ինչ, նրա համար, դա արդար չէ, շշնջաց նա, արդար չէ, որ դուք ինձնից դա եք խնդրում, Ռուբենը մոտեցավ հետից, բայց չդիպավ նրան, ես գիտեմ, եւ եթե դուք ոչ ասեք, ես կհասկանամ, ես կհարգեմ. Բայց ես պետք է հարցնեի, որովհետեւ ինձ համար դուք ավելի կարևոր եք, քան ցանկացած բիզնես, ցանկացած ընկերություն, ցանկացած հնարավորություն, Մարինեն շրջվեց, նրան դիմակայելու արցունքները ազատորեն հոսում էին, իսկ եթե ես գնամ, իսկ եթե ես ամեն ինչ թողնեմ ձեզ հետ գնամ, 2 տարի հետո դուք հասկանաք, որ սխալ եք թույլ տվել, որ ես այդքան էլ հատուկ չէի, ինչ կլինի ինձ հետ, դա տեղի չի ունենա, դուք չեք կարող երաշխավորել, ոչ ոք չի կարող, Ռուբենը խորը շունչ քաշեց, դուք ճիշտ եք, ես չեմ կարող երաշխավորել ապագան, բայց ես կարող եմ.
Ձեզ երաշխավորել ներկան, ես կարող եմ ձեզ երաշխավորել, որ այս պահին, հենց այս վայրկյանին, դուք իմ կյանքի ամենակարևոր մարդն եք, եւ ես ամեն ինչ կանեմ ձեզ երջանիկ դարձնելու համար, ամեն օր, որքան ժամանակ դուք ինձ թույլ տաք, Մարինեն փակեց աչքերը։ Իր կյանքի ամենակարևոր որոշումը այնտեղ էր, սպասելով, եւ նա չգիտեր, թե ինչ անել, պետք է մտածեմ, վերջապես ասաց նա, խնդրում եմ ժամանակ տվեք մտածելու, Ռուբենը գլխով արեց, որքան ժամանակ է ձեզ պետք, չգիտեմ, մի քանի օր, միգուցե մեկ շաբաթ։ Նա քնքշորեն համբուրեց նրա ճակատը, լավ, ես կսպասեմ, բայց Մարինե, անկախ նրանից, թե ինչ կորոշեք, իմացեք, որ ես ձեզ սիրում եմ ձեզ այնպես, ինչպես նույնիսկ չգիտեի, որ հնարավոր է մեկին սիրել, դրանք առաջին սիրո խոսքերն էին, որոնք բարձրաձայն ասվեցին նրանց միջ, եւ Մարինեն զգաց, թե ինչպես է սիրտը միաժամանակ կոտրվում վերակառուցվում, որովհետեւ նա էլ էր սիրում, այնքան էր սիրում, որ ցավում էր, ես էլ եմ ձեզ սիրում, շշնջաց նա ի պատասխան։ Եվ միգուցե դրա համար էլ այդքան վախենում եմ, հաջորդ օրերը։ Տանջանք էին, Մարինեն խոսեց հոր հետ, Կարենը զարմանալիորեն չփորձեց կանգնեցնել նրան, աղջիկս, դու մեծահասակ ես, խելացի ես, ունակ ես, եթե որոշես գնալ, կկարողանաս կյանք կառուցել ցանկացած վայրում, եւ եթե որոշես մնալ, էլի լավ կլինի։ Վստահիր քո բնաստին, խոսեց ընկերուհիների հետ, կարծիքները բաժանված էին, ոմանք կարծում էին, որ խելագարություն է ամեն ինչ թողնել մի տղամարդու համար, մյուսները կարծում էին, որ ռոմանտիկ է, բայց ի վերջո Մարինեն գիտեր, որ որոշումը միայն իրենն է։ Հենց մի անքուն գիշեր եկավ։ Պատասխանը, Մարինեն պառկած էր անկողնում, նայելով առաստաղին, երբ ինչ-որ բան նկատեց, նա ամբողջ կյանքը վախով էր անցկացրել, վախենալով վնասվելուց, վախենալով անբավարար լինելուց, վախենալով ռիսկի դիմելուց, եւ այդ վախը նրան պահել էր ապահով, բայց նա պահել էր մենակ։ Ռուբենը հայտնվեց ամեն ինչ գլխիվայր շրջեց, ոչ թե դատարկ խոստումներով կամ հոյակապ ժեստերով, այլ ներկայությամբ, ուշադրությամբ, խոցելիությամբ, նա թույլ տվեց իրեն տեսանելի լինել, եւ խնդրեց, որ նա նույնն անի, եւ Մարինեն հասկացավ, որ այլս չէր ուզում վախով ապրել, ուզում էր ապրել, իրականում։ Նույնիսկ եթե դա նշանակում էր ռիսկի դիմել, նույնիսկ եթե դա նշանակում էր վնասվելու հնարավորություն, հաջորդ առավոտ նա զանգահարեց Ռուբենին, կարող ենք խոսել, նա 20 րոպեից հասավ, մտավ բնակարան անհանգիստ, ձեռքերը գրպաններում, սպասելով վճռին։ Մարինեն խորը շունչ քաշեց, ես որոշեցի, ես ձեզ հետ կգամ, Ռուբենի դեմքը լուսավորվեց այնպես, ինչպես Մարինեն երբեք չէր տեսել, իրոք, բայց մեկ պայմանով, ինչ, ես կգնամ, բայց կաշխատեմ, այնտեղ աշխատանք կգտնեմ։ Կկառուցեմ իմ սեփական կարիերան, ես չեմ լինի գործադիր տնօրենի կինը, ես կլինեմ Մարինեն, եւ դուք պետք է խոստանաք ինձ, որ կհարգեք դա, Ռուբենը նրան ձգեց ամուր գրկախառնության մեջ, ես խոստանում եմ, ամեն ինչ խոստանում եմ, եւ այդպես Մարինե Հարությունյանը, Էրեբունիի աղջիկը, ով միշտ վախենում էր ռիսկի դիմելուց, որոշեց գլխովին ընկնել անհայտի մեջ, վախով, կասկածներով, բայց նա հույսով եւ սիրով, շատ սիրով, տեղափոխության նախապատրաստությունները անմիջապես սկսվեցին, Մարինեն հրաժարվեց ընկերությունից, առաջացնելով ընդհանուր զարմանք, ոմանք կարծում էին, որ նա իմպուլսիվ է, մյուսները կարծում էին, որ նա վերջապես ցույց է տալիս իր շահամոլական իրական դեմքը, բայց նա չհոգաց, կյանքում առաջին անգամ նա ինչ-որ բան էր անում իր համար, սիրո համար, երջանկության համար։ Ռուբենը պնդեց ամեն ինչում օգնել, վճարեց տեղափոխման ընկերությանը նրա իրերը կազմակերպելու համար, առաջարկեց բնակարան փնտրել Լոս Անջելեսում, բայց Մարինեն ամուր էր, ես ուզում եմ իմ բաժինն անել, ես ուզում եմ ընտրել, թե որտեղ կապրենք։ Ես ուզում եմ զգալ, որ սա մերն է, ոչ թե ձերը, նա հարգեց, ճանապարհորդությունից 3 շաբաթ առաջ տեղի ունեցավ մի բան, որը կփոխեր ամեն ինչ, Մարինեն Ռուբենը ընտրում էին մի զուսպ ռեստորանում, երբ նա սեղանի վրա բռնեց նրա ձեռքը, նրա աչքերը փայլում էին մի զգացմունքով, որը նա անմիջապես չկարողացավ նույնականացնել, Մարինե, ես գիտեմ, որ մենք գնում ենք Լոս Անջելես, գիտեմ, որ դա նոր փուլ կլինի, բայց նախքան գնալը, ես պետք է մի բան անեմ, նա վեր կացավ, նրա բացարձակ շոկի համար, ծնկի եկավ հենց այնտեղ, ռեստորանի մեջտեղում, շուրջ բոլորի մարդիկ դադարեցին խոսել, մատուցողները սառեցին, Մարինեն զգաց, թե ինչպես են արցունքները անմիջապես հոսում, Մարինե Հարությունյան, դուք իմ կյանք մտաք ամենաանսպասելի ձով, կոտրված վերելակում, մի խոստովանությամբ, որը դուք նույնիսկ չգիտեիք, որ ես լսում էի։ Եվ այդ պահից ի վեր, դուք իմ աշխարհը գլխիվայր շրջեցիք, ինձ սովորեցրիք, որ փողը երջանկություն չի գնում, որ պարզությունը արժեք ունի, որ խոցելիությունը ուժ է, դուք ինձ ստիպեցիք ցանկանալ ավելի լավ մարդ լինել։ Եվ ես չեմ ուզում իմ կյանքի մի նույն օրն անցկացնել առանց ձեզ իմ կողքին, նա բացեց թավշյա փոքրիկ տուփը, ներսում նուրբ գեղեցիկ մատանի, կամուսնանաք ինձ հետ, կընդունեք կյանք կառուցել, որտեղ մեր սերը ավելի մեծ կլինի, քան ցանկացած դատապարտում, որտեղ մենք պարզապես երկուսով կլինենք աշխարհի դեմ։
Մարինեն չէր կարողանում խոսել, արցունքները խանգարում էին, նա պարզապես գլխով արեց կատաղիորեն, մինչ հուզմունքից հեկեկում էր, Ռուբենը մատանին դրեց նրա մատին, նրան քաշեց համբույրի, ամբողջ ռեստորանը ծափահարեց։ Բայց Մարինեի համար միայն նրանք երկուսն էին այդ գիշեր։ Առաջին անգամ նրանք լիովին տրվեցին միմյանց Ռուբենի բնակարանում, փափուկ սավանների մտերմության մեջ, որը շատ ավելին էր, քան ֆիզիկականը, Մարինեն վերջապես թույլ տվեց, որ բոլոր արգելքները ընկնեն, նա նուրբ էր, համբերատար։ Զգույշ նրա յուրաքանչյուր անապահովության հետ, և երբ ամեն ինչ ավարտվեց, Մարինեն պառկեց նրա կրծքին, լսելով սրտի բաբախյունները, գիտեր, որ ճիշտ որոշում էր կայացրել, այդ մարդն իրեն իսկապես սիրում էր, և նա էլ էր նրան սիրում։ Իր էության յուրաքանչյուր թելիկով, բայց երջանկությունը երբեք չի գալիս առանց փորձությունների։ Ամուսնության առաջարկից 2 օր անց Մարինեն արթնացավ բջջային հեռախոսում տասնյակ հաղորդագրություններով, կորցրած զանգեր, սոցիալական ցանցերի ծանուցումներ, սիրտը ցատկեց, ինչ-որ բան այն չէր։ Նա բացեց առաջին հղումը, որն ուղարկել էր ընկերուհին, զգաց, թե ինչպես է աշխարհը փլվում, մտերիմ լուսանկարներ, իր Ռուբենի, ոչ մերկ, բայց հստակորեն անձնական պահերում, կրքոտ համբույր նրա բնակարանի պատշգամբում, նա նստած նրա գրկում քնքշանքի պահին։ Պատկերներ, որոնք կարող էին արվել միայն մոտ մուտք ունեցող մեկի կողմից, լուսանկարներին ուղեկցող հոդվածները դաժան էին, ենթադրություններ էին անում, թե երբ կավարտվի ամուսնությունը, Մարինեին անվանում էին օպորտունիստ, ասում էին, որ Ռուբենին շահարկում են, Մարինեն սրտխառնոց զգաց։ Վազեց զուգարան փսխեց, Ռուբենը, ով գրասենյակում էր, կես ժամ անց եկավ, կատաղած, նա արդեն գիտեր, նրա փաստաբաններն արդեն աշխատում էին, բայց վնասն արդեն հասցված էր, դա Ֆլորան էր, ասաց Մարինեն, ձայնը թույլ, միայն նա կարող էր լինել։ Ռուբենը հաստատեց։ Նա լուսանկարիչ էր վարձել, արդեն ապացույցներ ունեմ, ես նրան կկործանեմ դատարանում, բայց Մարինեն հոգնած էր, հոգնած պայքարելուց, հոգնած դատվելուց, հոգնած ամեն անգամ իր արժեքն ապացուցելուց, Ռուբեն, ես այլս չեմ դիմանում այդ մարդկանց։ Այդ հարձակումներին, այդ մշտական բացահայտմանը, նա ուժեղ գրկեց նրան, ես գիտեմ, սերիմ, ես գիտեմ, բայց մի թույլ տվեք նրանց հաղթել, մի թույլ տվեք Ֆլորային ստանալ իր ուզածը, նա ուզում է ձեզ տեսնել հանձնված, ուզում է բաժանել մեզ։ Մի տվեք նրան այդ հաճույքը։ Մարինեն գլխով արեց, բայց ներքուստ կործանված էր, հաջորդ շաբաթները մղձավանջ էին, դատական գործեր, ներխուժող հոդվածներ, սպառնալիքներ Ռուբենի բիզնեսները բոյկոտելու մասին, եթե նա չդադարեցներ հարաբերությունները, նրա գործընկերները սկսեցին ճնշել։ Ոմանք սպառնացին հեռանալ ընկերությունից, միջազգային միավորումը վտանգի տակ էր, հենց այս փխրուն պահին Մարինեն բացահայտեց մի բան, որն էլ ավելի ցնցեց նրան, նա պլանավորել էր սովորական այց գինեկոլոգի մոտ, տեղափոխության նախապատրաստությունների շրջանակներում, բայց բժիշկը հետազոտություններից հետո խնդրեց առանձին խոսել, այն, ինչ նա ասաց, ամեն ինչ փոխեց, Մարինե, հետազոտությունները ցույց են տալիս, որ դուք ունեք մի վիճակ, որը կարող է շատ դժվարացնել հղիությունը, անհնար չէ, բայց հավանականությունները ցածր են, եւ նույնիսկ եթե հղիանաք, ռիսկեր կան, բժիշկը բացատրեց տեխնիկական մանրամասները, բայց Մարինեն հազիվ էր լսում, գլուխը պտտվում էր, նա երբեք լրջորեն չէր մտածել երեխաներ ունենալու մասին, բայց իմանալը, որ հնարավոր է չկարողանա, կործանարար էր, եւ ավելի վատ։ Ռուբենը մի քանի անգամ նշել էր ընտանիք կազմելու երազանքի մասին, որ ուզում էր որդուն հեծանի վարել սովորեցնել, որ ուզում էր լինել այն հայրը, ով իր հայրը երբեք չէր եղել, Մարինեն խորհրդակցությունից դուրս եկավ շոկի մեջ, անմիջապես չպատմեց Ռուբենին, պետք էր մարսել, պետք էր հասկանալ, թե ինչ էր դա նշանակում նրանց համար, բայց նա նկատեց, որ ինչ-որ բան այն չէ, հաջորդ գիշեր պնդեց, որ նա պատմի, Մարինեն խորը շունչ քաշեց թափեց իր հոգին, պատմեց խորհրդակցության մասին, վիճակի մասին, ցածր հնարավորությունների մասին, այն վախի մասին, որ չի կարող նրան տալ մի բան, որը նա այդքան էր ցանկանում, եւ երբ ավարտեց, սպասեց հիասթափությանը, մերժմանը, վերջին, բայց Ռուբենը պարզապես նրան քաշեց գրկախառնության մեջ, դուք դեռ ինձ ուզում եք, նույնիսկ եթե ես չկարողանամ ձեզ երեխաներ տալ, հարցրեց Մարինեն, ձայնը կոտրվելով Ռուբենը բռնեց նրա դեմքը երկու ձեռքով, խորը նայելով նրա աչքերին, Մարինե, լավ լսեք, ինչ կասեմ, դուք ինձ արդեն ամեն ինչ տվել եք, ինձ իսկ հետ վերադարձրեցիք, ինձ սովորեցրիք ապրել, ինձ ցույց տվեցիք, թե ինչ է իրական սերը, ինձ ստիպեցիք հավատալ, որ կա մի բան, որն ավելի կարևոր է, քան փողը, իշխանությունը, եթե մենք երեխաներ ունենանք, երախտապարտ կլինենք, եթե չունենանք, նույն կերպ երջանիկ կլինենք, մենք կարող ենք որդեգրել, կարող ենք զարմանալի քեռիներ ու մորաքույրեր լինել։ Կարող ենք երջանիկ լինել հազար այլ ձերով, բայց մի բան ես ձեզ երաշխավորում եմ, ես ձեզնից չեմ հրաժարվի, աշխարհում ոչ մի բանի համար, Մարինեի արցունքները անվերահսկելիորեն թափվեցին, Ռուբենը դրանք սրբեց բութ մատներով, համբուրելով նրա ճակատը անվերջ քնքշությամբ, մենք
Լավ կլինենք, միասին մենք լավ կլինենք։ Երկու շաբաթ անց մի արոտ կիրակի Մարինեն Ռուբենը ճաշեցին Կարենի տանը։ Նրա հայրը պատրաստել էր պարզ, բայց առատ ճաշ, ֆեյժոադա բրազիլական ուտեստ, Մարինեի տատիկի բաղադրած տոմսը։ Տունը տնական ուտելիքի ջերմության բույր ուներ։ Կարենը Ռուբենին ընդունեց սովորական քաղաքավարությամբ, բայց օդում լարվածություն կար, նա դեռ կասկածներ ուներ, դեռ վախենում էր դստեր համար։ Ճաշի ընթացքում նրանք խոսեցին մանրուքների մասին, տեղափոխության մասին, Լոս Անջելեսի մասին, ապագա պլանների մասին, բայց երբ աղանդերը եկավ, Ռուբենը լրջացավ, թույլտվություն խնդրեց, վեր կացավ։ Կարենը Մարինեն նայեցին հետաքրքրությամբ, նա քայլեց մինչ Կարենի դիմացը կանգնելը, խորը շունչ քաշեց, խոսեց. «Պարոն Հարությունյան, ես գիտեմ, որ դուք կասկածներ ունեք իմ մասին, գիտեմ, որ կարծում եք, թե ես կվնասեմ ձեր դստերը, գիտեմ, որ իմ աշխարհը տարբերվում է ձեր աշխարհից, նրա աշխարհից, բայց ես պետք է, որ դուք մի բան հասկանաք, Մարինեն իմ աշխարհի մի մասը չէ, նա միակ մասն է, որն իմաստ ունի դրանում, նախքան նրան ես ամեն ինչ ունեի, փող, իշխանություն, հաջողություն, բայց դատարկ էր, ամեն ինչ դատարկ էր, նա ինձ ցույց տվեց, թե ինչն է իսկապես կարևոր, եւ ես իմ կյանքի մնացած մասը կանցկացնեմ հարգելով այդ նվերը, ես կհոգամ նրա մասին, ես կհարգեմ նրան, ես կսիրեմ նրան ամեն օր, եւ եթե դուք ինձ ձեր օրհնությունը տաք, խոստանում եմ, որ երբեք չեք զղջա։ Կարենը լուռ մնաց երկար վայրկյաններ, նայեց դստերը, Փեսային, եւ վերջապես ժպտաց, փոքրիկ, բայց իսկական ժպիտ, դուք ունեք իմ օրհնությունը, Ռուբեն, բայց եթե վնասեք իմ դստերը, ոչ մի ձեր փող չի պաշտպանի ձեզ ինձնից։ Ռուբենը ծիծաղեց, թեթացած, հասկանալի է, պարոն։ Մարինեն վեր կացավ, գրկեց երկու տղամարդկանց, իր կյանքի երկու հենասյուները, հայրը, ով նրան մեծացրել էր սիրով զոհաբերությամբ, մարդը, ով նրան սովորեցրել էր ռիսկի դիմել ապրել։ Այդ պահին, նոր-նորքի տան խոհանոցի պարզ հատակին, նա գիտեր, որ ամեն ինչ լավ կլինի։ Վերջին շաբաթները երանում մրրիկ էին, հրաժեշտի երեկույթներ, ընկերների հետ վերջին ընթրիքներ, սիրելի վայրեր, այցելություններ։ Մարինեն հրաժեշտ տվեց քաղաքին, որը տեսել էր նրա մեծանալը, լիքը մետրոյին, քաոսային փողոցներին, լուսավորված Մաշտոցի պողոտային, այն ամենին, ինչ ծանոթ էր, եւ նույնիսկ անհայտից վախենալով նա պատրաստ էր։ Ճանապարհորդության օրը Կարենը գնաց օդանավակայան։ Ուժեղ գրկեց դստերը, առանց շատ խոսելու, պետք չէր, Մարինեն հասկացավ, հոգ տար քեզ այնտեղ, աղջիկս, եւ հիշիր, որ միշտ մի տուն է սպասում քեզ այստեղ, կհիշեմ, հայրիկ, սիրում եմ քեզ, ես էլ եմ քեզ սիրում, ամեն ինչից ավելի։ Ինքնաթիռում Մարինեն նայեց պատուհանից, մինչ երանը մնում էր հետում, Ռուբենը բռնում էր նրա ձեռքը, բութ մատով մխիթարող շրջաններ անելով, լավ եք, հարցրեց նա, Մարինեն մտածեց, վախեցած էր, անհանգիստ, բայց նա լի էր հույսով, լի էր սիրով, լի էր կյանքով, այո, պատասխանեց նա, լավ եմ, որովհետև ձեզ հետ եմ։ Լոս Անջելեսը նրանց դիմավորեց իր ողջ ուժգնությամբ, քաղաքը, որը երբեք չի քնում, աղմկոտ, անհանգիստ, մարտահրավերային։ Մարինեն աշխատանք գտավ կենտրոնական Լոս Անջելեսի ֆինանսական խորհրդատվական ընկերությունում, հեշտ չէր։ Շուկան մրցակցային էր։ Հարցազրույցները հոգնեցուցիչ, բայց նա հաջողության հասավ, իր սեփական արժանինքներով, ապացուցելով մեկ անգամ, որ ունակ էր։ Ռուբենը սուզվեց միավորման մեջ, երկար օրեր, անվերջ հանդիպումների գիշերներ, մշտական ճանապարհորդություններ։ Բայց միշտ վերադառնում էր տուն, նրա մոտ, Գլենդեյլի բնակարան, որը նրանք միասին էին ընտրել, կյանքին, որը նրանք կառուցում էին, առաջին ամիսները հարմարվողականություն էին, Մարինեն կարոտում էր հորը, հայերենը, հայկական ուտելիքը։ Բայց արմատներ էր գցում, ընկերներ ձեռք բերեց։ Քաղաքը ուսումնասիրեց, բացահայտեց թաքնված սրճարաններ, հմայիչ գրախանութներ, հանգիստ զբոսայգիներ, եւ ամեն անգամ, երբ կարոտը սեղմում էր, Ռուբենը այնտեղ էր, հիշեցնելով նրան, թե ինչու էին ընտրել դա։ Տեղափոխությունից 1 տարի անց, դեկտեմբերի ցուրտ գիշերներից մեկին, նրանք ամուսնացան, փոքր արարողություն Գրիֆիթ զբոսայգու մատուռում, միայն ամենամոտերը։ Կարենը եկել էր Հայաստանից, հուզված, մի քանի ընկերներ Լոս Անջելեսից, եւ նրանք երկուսը, Մարինեն կրում էր պարզ գեղեցիկ զգեստ, Ռուբենը, անթերի կոստյում, երբ փոխանակեցին ուղտերը, դա անկեղծ էր, ճշմարիտ, առանց շքեղության, միայն սեր։ Ես խոստանում եմ ձեզ սիրել լավ վատ օրերին, ասաց Ռուբենը, ձայնը խեղդված, խոստանում եմ ձեզ հարգել, ձեզ լսել, ձեզ աջակցել, խոստանում եմ լինել ձեր գործընկերը ամեն ինչում։ Եվ խոստանում եմ երբեք չմոռանալ, թե ինչքան բախտավոր եմ, որ ձեզ ունեմ իմ կյանքում։ Մարինեն ժպտաց արցունքների միջից։ Ես խոստանում եմ ձեզ մարտահրավեր նետել, ձեզ ծիծաղեցնել, ձեզ հիշեցնել, թե ինչն է կարևոր, երբ մոռանաք, խոստանում եմ կառուցել մեր պատմությունը ձեր կողքին, եւ խոստանում եմ սիրել ձեզ հնարավորից ավելի, բանականությունից ավելի, ամեն ինչից ավելի։ Երբ Պաշտոնյան նրանց ամուսին կին հայտարարեց, համբույրը երկար էր ուժգին, եւ ներկա քիչ մարդիկ ծափահարեցին, իմանալով,
որ նրանք ականատես էին լինում հազվագյուտ բանի, իրական սիրո, այն տեսակի, որը գոյատում է փոթորիկներին, այն տեսակի, որը փոխակերպում է։ 3 տարի անցավ, Մարինեն Ռուբենը ամուր կյանք կառուցեցին Լոս Անջելեսում, նա աճեց ընկերությունում։ Դարձավ մենեջեր, Ռուբենը հաջողությամբ ավարտեց միավորումը, որոշեց մշտական մասնաճյուղ բացել Միացյալ Նահանգներում, մերժելով Հայաստան վերադառնալու առաջարկները, որովհետև տունն այլևս վայր չէր, այն մարդ էր, այն Մարինեն էր, նրանք փորձեցին երեխաներ ունենալ, անհաջող, բժշկի կանխատեսած դժվարությունները հաստատվեցին, ցավալի էր։ Արդյունքներ կային, հիասթափություններ, բայց նա փոխադարձ աջակցություն կար, եւ որդեգրելու որոշում, սկսեցին գործընթացը, երկար, բյուրոկրատական, բայց լի հույսով, Ֆլորան շարունակեց իր դառը կյանքը Երանում, դիմակայելով դատական գործերին, որոնք տարիներ շարունակ ձգվեցին։ Կորցրեց վստահելիություն, ընկերներ, նշանակություն, մինչ Մարինեն Ռուբենը ծաղկում էին, նա թառամում էր, կյանքի պոետիկ արդարությունը, Կարենը այցելում էր նրանց յուրաքանչյուր 6 ամիսը մի քանի շաբաթ էր մնում, ծանոթանալով դստեր կառուցած կյանքին։ Հպարտ, թեթացած, երջանիկ, որ սխալվել էր Ռուբենի մասին, որ տեսել էր, թե ինչպես է տղամարդը ամեն օր ապացուցում իր արժեքը, եւ մի գարնանային կեսօր, վերելակի այն ճակատագրական զրույցից 5 տարի անց, Մարինեն Ռուբենը նստած էին Ռիվերսայդ պարկի նստարանին։ Դիտելով քաղաքի տեսարանը, նա հարմարվել էր նրա կրծքին, նա խաղում էր նրա մազերով։ Զղջում եք, հարցրեց Մարինեն հանկարծակի, ինչի՞ համար, ամեն ինչի, ինձ հետ բարդ կյանք ընտրելու համար, այլ մեկի հետ հեշտ կյանքի փոխարեն, Ռուբենը ցածրաձայն ծիծաղեց, Մարինե, դուք իմ կյանքում կատարած լավագույն ընտրությունն էիք, միակը, որն իսկապես կարևոր էր։ Ամեն ինչ մինչ ձեզ նախապատրաստություն էր, եւ ամեն ինչ ձեզնից հետո երախտագիտությունը, նա ժպտաց, փակելով աչքերը, այդ դեպքում միայն ես չէի, ով բախտավոր էր, ոչ, սեր իմ, բախտը իմն էր, ամբողջությամբ իմը, եւ այնտեղ, այդ քաղաքում, որը նրանցը չէր, բայց դարձել էր տուն, նրանք գիտեին, որ հաղթել էին դատապարտումներին, վախերին, կասկածներին, հաղթել էին այն ամենին, ինչ փորձել էր նրանց բաժանել, որովհետև նրանք ընտրել էին ամեն օր ընտրել միմյանց, եւ այդ ընտրությունը ամեն ինչ փոխել էր։ Մարինե Հարությունյանը, Էրեբունի աղջիկը, ով վախենում էր սիրելուց, դարձել էր Մարինե Սարգսյանը, կինը, ով սիրում էր առանց վախի, եւ Ռուբեն Սարգսյանը, մենակ գործադիր տնօրենը, ով կարծում էր, որ երբեք իրական բան չի գտնի, գտել էր ոչ միայն սեր, այլ տուն։ Մեկ այլ մարդու մեջ, ճիշտ մարդու մեջ։ Պատմության ավարտը, սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Մարինեի Ռուբենի պատմությունը դիպել է ձեր սրտին, եթե ձեզ հուզել է սիրո հաղթահարման քաջության այս ճանապարհը, թողեք ձեր հավանումը, բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե ինչն է ձեզ ամենաշատը տպավորել, արդյոք դա վերելակում անսպասելի սկիզբն էր, դատապարտումների դեմ պայքարը, հոր Կարենի աջակցությունն, թե սիրո համար ամեն ինչ ռիսկի դնելու որոշումը։ Ամեն օր մենք ձեզ համար բերում ենք այսպիսի ինտենսիվ պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմը, հարաբերությունների մարտահրավերները, ճշմարիտ սիրո ուժը։ Մի բաց թողեք հաջորդ դրվագները, որովհետև յուրաքանչյուր պատմություն, որը մենք պատմում ենք, հուզվելու, մտածելու, հավատալու նոր հնարավորություն է, որ սերը արժե։ Սպասում ենք ձեզ հաջորդ դրվագում, ավելի շատ դրամայով, ավելի շատ հուզմունքով, ավելի շատ պատմություններով, որոնք կհուզեն ձեզ սիրտը, մինչ հանդիպում։